Հանուն հոր, եվորդու և սուրբ հոգու, ամեն։ Օրհնյա լինի մեր Տերը, սիրելի քույրեր եղբայրներ, այս սքանչելի օրը, այս սքանչելի տոնին մեկտեղ հավաքվելու համար։ Օրհնյա լինի մեր Տերը Աստվածը, այսօր գիտեք, խաչվերացի տոնն է և խաչվերացի պատմությունը գրեթե բոլորս հիշում ենք։ Բայց այսօր չեմ ուզում խոսել խաչի մասին, այլ ուզում եմ խոսել այդ խաչի կյանքը ապրելու մասին։ Եվ հատկապես խաչի կյանքը ապրել միաբանության մեջ։ Ես մտածում եմ, որ այսօրվա մեր քրիստոնեությունը շատ անգամ հետաճ է ապրում, որովհետև մենք այն ինչը որ գիտենք կամ այն ինչը որ խոսում ենք, մեր կյանքի մեջ շատ քիչ ենք ապրում։ Սա է պատճառը, ահա, որ մարդիկ մեր մեջ թե աղը, թե լույսը չեն կարողանում տեսնել, բայց մենք պետք է չընկճվենք, քանի դեռ Աստված այս հոգին դրել է մեր մեջ, սիրելի քույրեր եղբայրներ, մենք պետք է անպայման ձգտենք Քրիստոսին նայելով, իրան լսելով, իրա ասած խոսքեր ապրելով գնանք առաջ։ Այսօրվա խոսքս, ճիշտ ասած, ուղում եմ մեր եկեղեցասիրած եղբայրական բոլոր անդամներին։ Այսօր խոսելու ենք որպես եկեղեցասիրացի անդամներ և հատուկ խոսելու եմ եկեղեցասիրած եղբայրական որպես անդամներ միաբանության կարևորության մասին։ Վերջի ժամանակները գնալով մենք պակասում ենք, երբ որ գալիս ենք աղոթքի, տեսնում ենք շատ քիչ մարդիկ են գալիս, երկար էի մտածում այս հարցի շուրջ, ասում էի ինչու էլի, ինչու ենք մենք պակասում, ինչու մենք չենք հասկանում այսօրվա կյանքի կարևոր մարտահրավերը, երբ որ Աստվածաշունչը հստակ ավելի մատնանշում ա դա։ Մի կողմից մտածեցի, որ այսօր ինտերնետ աշխարհը այնքան շատ է ամենտեղ, որ մարդիկ հեշտասիրության են գնում և տանը նստելով ասում են, դե ես խարոզը կլսեմ, լավ է ամեն բան, կանցնի կգնա, ես հիմա տեսաձայնագրվում է այս խարոզը, ես խոսքս այս տեսաձայնագրության միջոցով ուղում եմ բոլոր մեր եկեղեցասիրացի բոլոր են անդամներին, ովքեր լսում են մեզ և ովքեր համարում են, որ եկեղեցասիրացը իրանց ընտանիքն է, ընտանիք, որի մեջ իրանք ճանաչեցին Աստծուն, գտան Աստծուն և սա մի ընտանիք է, որը 1880 թվականից հիմնվելուց ի վեր հայ առաքելական եկեղեցու ծոցի մեջ, ծիրի մեջ աշխատում է հավատարիմ ապրել, գործել և ընթանալ։ Եվ գաղտնիք չի, սիրելիներ, որ մենք ասում ենք եկեղեցասիրած եղբայրականությունը, մենք եկեղեցի չենք, մենք եկեղեցին սիրողների միություն ենք և եկեղեցու մեջ մի շարժում ենք, բայց այս շարժումը ոչ թե ես պետք է շարժվեմ իմ խելքով, իմ ուզածով, այլ այս շարժումը պետք է լինի Սուրբ Հոգու ազդեցությամբ, Սուրբ Հոգին պետք է մեզ առաջնորդի, ոնց որ Սուրբ Հոգին ի հայտ բերեց եղբայրականությունը, մեջտեղ հանեց քույրերի, եղբայրների, մեր եկեղեցու շատ քահանաների, վարդապետների, որոնք միաբանվեցին և որոնք սկսեցին Քրիստոսի ավետարանի անմար լույսը տարածել խավար աշխարհի մեջ, և մենք էլ պետք է այս նույն առաքելությունը, նպատակը չմոռանանք։ Անցնելով առաջ, ես ուզում եմ ևս մեկ անգամ հարկ եմ համարում, որ ընթերցեմ մեր հայ առաքելական եկեղեցու, եկեղեցասիրած եղբայրականության ուղտը և նպատակը, սիրելիներ։ Եկեղեցասիրած եղբայրականության ուղտն է, ուղտը մենք գիտենք, մենք ուղտ ենք արել Աստծո հետ, ճիշտ է, սիրելիներ։ Եվ այստեղ նստածներս ամեն մեկս վստահ եմ, որ մկրտության ուղտը մենք քիչ թե շատ գիտակցում ենք, չենք կարող ամբողջությամբ ընկալենք, մենք հավատքով ենք ընդունում, որ ուղտի զավակենք, բայց մի քանի կարևոր բաներ կա, որ մեր մեջ հստակ պետք է լինի։ Երեք բան Աստված մեր կյանքի մեջ արեց, ասում եմ, մկրտվելով մենք սրբվում ենք, ազատվում ենք դևերից, արդարանում ենք, և չորրորդ բանը, որ Տերը ասում է, այս ու հետ ծառայի Աստծուն։ Այս չորրորդ կետը կարծես թե մեզ բոլորիս ա վերաբերվում, մենք առիթ կլինի կխոսենք ծառայության մասին, մենք ինչպես ենք այսօր Աստծուն ծառայում։ Եվ եղբայրականությունն էլ ուղտ ունի Աստծո առաջ, և որն է այդ ուղտը, սիրում եմ առաջինը, տեսեք, Աստուս, ոչ թե ազգս, ես մեկ են մեկ, առաջինը Աստուն, ինչու,
Եթե մարդը իր աստծուն չսիրի, ուրիշ ոչ մեկի չի կարա ճշմարտապես սիրի։ Սիրում եմ Աստծուն, եկեղեցիս, ազգս և հայրենիքս։ Սրա հետ մեկտեղ հավատարիմ եմ Հայաստանյաց առաքելական Սուրբ եկեղեցուն, նրա կարգ ու կանոնին, սրբազան ավանդություններին։ Սա մեր ուխտնա։ Շատ լավ կլինի, որ երբեմն, որպես եկեղեցասիրացի անդամներ, նորից եմ ասում, խոսքս ուղում եմ մեր անդամներին, ովքեր ընդունում են, որ եկեղեցասիրացը իրանց համար կարևոր տեղ է, ովքեր ընդունում են, որ ես իրանց ընտանիքն է, խոսքս այդ մարդկանց եմ ուղում։ Շատ մարդիկ են եղել, անցավորներ, եկել են եղբարակցություն, գնացել են, եղբարակցությունը լավ վատ բարեկամներ ա ունեցել, կան մինչև հիմա էլ, մարդիկ կան, որոնք կողքից են նայել, հետևել, այս ամենը լավ ա, բայց խոսքս ուղում եմ ընտանիքի անդամներին, ովքեր ապրում են և ովքեր ուզում են, որ եղբարակցության միջոցով Աստծո փառքը տարածվի։ Հայ առաքելական եկեղեցու եկեղեցասիրած եղբարակցության նպատակն է սատարել ավետարանի լույսի տարածումը անմահ հոգիների արթնության և փրկության համար, մոլորված և խորթացած մարդկանց Քրիստոսին առաջնորդել, զգուշացնել հավատավոր ժողովրդին հերձվածող և մոլար դավանանքներից, վառ պահել աստվածային կենդանի պատգամը հայ ժողովրդի հոգում, վկայել խաչյալ և հարուցյալ Տեր Հիսուս Քրիստոսին, հրճակել Քրիստոսի քավճարար արյան փրկությունը, բացատրել և տարածել առաքելական Սուրբ եկեղեցին նրա սրբալույս հավատը, ուժերի ներածին չափով աջակցել Մայր եկեղեցուն իր գործունեության զանազան ոլորտներում։ Ուրեմն, սիրելիներ, սա մեր եղբարակցության ուխտներ և նպատակը։ Եվ այսօր ես հատուկ ուզում եմ խոսքը շեշտել միաբանության կարևորության մասին։ Ես դարձի եմ եկել 1989 թվականին, 98 թվականին կներեք, և այդ ժամանակ, երբ որ եկա եղբարակցություն, շատ մեծ աղոթաժողովներ էի տեսնում, և մարդկանց մեջ այդ սերու փափագ էի տեսնում, որ գալիս էին աղոթքների։ Եվ անկախ քեզանից, ոնց որ երբ որ գար այդ ժամը, ասեի, ես էլ եմ ուզում գնամ այդ միաբանությանը միանամ։ Բայց հետո տեսա, որ տարիներ հետո, որ այդ ցուրտ ու մութ այդ տարիներին, երբ որ լույս չկար, հոսանք չկար և այլն, մեր ավագ եղբայրը մի օր Համլետ եղբայրը ասեց, դալիճը մութ-մութ էր, մարդիկ իրար կողք էին նստում, իրար չէին տեսնում, մերա քարոզիչին էին տեսնում, մի հատ լամպուշկա էր վառվում այդտեղ, և ասեց, գիտեք, ժամանակ ա գալու, լույսել եք ունենալու, գազել, ջուրել և այլն, բայց մարդիկ հավատքից հետ են կանգնելու, գնալով քչանալու ենք։ Ես այդ ժամանակ չէի հասկանում, կարծես թե մարգարեական խոս լիներ, բայց այսօր գնալով համոզվում ենք, որ իրոք այդպես ա դարձել, բայց այդ մի խոսքը իմ սրտին կպավ ու ես ասեցի, Տեր Աստված, ինչ է լինի, խնդրում եմ, օգնի, որ քեզ չթողնեմ, ինչ է լինի, օգնի, որ քեզ չթողնեմ, Տեր Աստված։ Մի օր մեկ եկավ դռնից մտավ ներս, ասեց, դուք եկեղեցի եք, ասում եմ, չէ, եկեղեցի չենք, բայց ես էլ եմ ուզում ձեր անդամը դառնամ, ոնց անեմ, դառնամ եղբարակցունից, ասեցի, եղբայր, տեսնում ես ինչ ա գրված, ով որ հավատարիմ այս ամեն ինչին, ով որ պահում այս ուխտը, դառնում է եղբարակցունից։ Այսինքն, եթե ես իմ նպատակն է Աստծուն ծառայելը, Աստծուն սիրելը, սուրբ կյանքը ապրելը, քարոզելը, վկայելը, տարածելը, ավտոմատ մենք կդառնանք այդ ջահերն ու լույսերը և ավտոմատ մենք կլինենք իրար քույրեր, եղբայրներ։ Շատ տեղեր գիտեք, որ գնում են, անդամագրում են, ես ինչան, ես ինչը, հը, դարձավ մեր անդամը, մենք այտենց թուղթ գրիչ չունենք, անդամագրենք, երկնքում այդ անդամությունը, բայց մենք նայում ենք այն քույր եղբայրներ, ովքեր ծառայում են Աստծուն, սիրում են, նպատակ ունեն սրբության կյանք ապրելու, ավտոմատ Աստվածը դարձնում մեզ այդպիսին, մենք դառնում ենք իրարով քույր եղբայրներ։ Մեր կյանքի մեջ էսի շատ կարևոր է, և եղբարակցության մեջ այդ ժամանակ մի կարևոր առանցքային բան է շեշտվում, մեկտեղ հավաքվելը չթողնեք։ Եղբարակցությունը այդ օրերին շատ արագ փոքր խմբերով տարբեր տեղեր աղոթաժողովներ ուներ, բայց այսօր գնալով մենք տեսնում ենք, պակասում ենք, մարդիկ իրենց տներն էին բացում,
իրենց սրահներն էին բացում, ասում են, ինչ կլինի եղբայրներ, քույրեր, եկեք մեր տանն էլ աղոթաժողով անցկացրեք, չէին հասկանում ինչու։ Բայց այդ ժամանակ եղբայրության մեջ բազում վկայություններ է ես լսում, ինչքան հիվանդ մարդիկ էին գալիս քարոզից առաջ և քարոզի վերջում բժշկվում էին։ Ինչքան մարդիկ կար իրանց տներում կռի վեճ էր լինում, բայց երբ որ աղոթաժողով էր անցկացվում, այդ տան հիվանդ երեխան էր բժշկվում, տան մեջ օրհնություն էր գալի, մարդիկ էս հավատք ունեին։ Եվ տեսնում ենք եղբայրությունը ինչպես էր աճում։ Մենք այսօր ամեն մեկս պետք է անկեղծ Աստծո առաջ խոստովանենք և այս հարցերի պատասխանը մեր մեջ տանք։ Արդյոք մենք այդ տեսակ սիրտ ունենք, արդյոք մենք փափագում ենք ամեն բան ու գործ թողնենք և շտապենք Տիրոջ ներկայության մեջ։ Ես էլ ուրիշ օրեր աղոթատեղերի մասին չեմ խոսում, խոսում եմ Կիրակի օրվա մասին, որ Տերը ասում է Կիրակի օրը սուրբ պահեք, ու մենք մեկ Կիրակի, մեկ ժամ ժամանակ չունենք Աստծո առջև գալու։ Աստծո խոսքից մի քանի կարևոր տեղեր եմ ուզում կարդալ, գործ առաքելոց երբ որ կարդում ենք, ծանը ժամանակ Քրիստոսը համբարձվել է, առաքյալները Հիսուսին այլևս չունեն, հավաքված վերնատանը աղոթք են անում, և տեսնենք ինչ ձև են հավաքվել իրենք։ Գործ առաքելոց առաջի գլուխ 14-րդ համարը։ Ուրեմն տեսնում ենք, որ վերնատանը բոլորը հավաքված առաքյալներ ինչ ասում։ Ասում է, սրանք բոլորն էլ միասին հանապազորյա աղոթքի մեջ էին, նրանց հետ էին նաև կանայք, ինչպես և Մարիամը, Հիսուսի մայրը և նրա եղբայրները։ Հիսուսը համբարձվում է, և տեսնում ենք, առաքյալները չեն ծերվում գնում, այլ միաբանված են, գրած է, սրանք բոլորն էլ միասին հանապազորյա աղոթքի մեջ էին, միասին, այսինքն եկել էին իրար կողք, հավաքվել էին իրար կողք և աղոթք էին անում։ Եղբայրությունը մեզ տարիներով սիրելի քույրեր եղբայրներ, ես այդպես եմ տեսել ու սովորել, որ կոչ էր անում, որ այս աղոթքները, երբ որ մենք գալիս ենք, սա չեն գալիս իրար համար, չեն գալիս մեկին հաճեսնելու համար, լավ է իրար տեսնելն էլ, բայց մեր գերագույն առաջին նպատակը մենք ժամադրված ենք Տիրոջ հետ և գալիս ենք Տիրոջը պաշտելու համար։ Եվ եղբայրությունը շատ էր ընդգծում, որ աղոթաժողովները, սա մեր համար որպես եղբայրության անդամներ, պատասխանատվության զգացում պետք է ունենանք, որովհետև սա մեր ծառայությունն է առաջի։ Ինչ ծառայություն? Աղոթքով մեր ընտանիքները, մեր անձերը, մեր երկիրը Աստծուն տանել, լավ է պատարակների գնալ, լավ է պատարակների մասնակցել, սրա մասին չենք խոսում։ Եղբայրությունը բացի պատարակները, բացի ամեն ինչը կարդացինք, չէ, հավատարիմ ենք մայր եկեղեցու ամեն ինչին, ինչ առողություն որ կա, սա միանշանակ մերն է, բայց դրա կողքը եղբայրությունը ավելացնում է և առանձին խրախուսումը հավաքվելու, աղոթելու, փառաբանելու Աստծուն, ինչու, աղոթքի շատը չի լինում, աղոթքի քիչն է լինում։ Եվ եղբայրության աղոթաժողովների բուն իմաստը սա է, որ մենք կանգնենք աղոթենք մեր եկեղեցու համար, աղոթենք Աստծուն ծառայողների համար, մեր խնդրանքները, մեր տկարությունները, մեր բեռները բերենք Աստծո առաջ և հանձնենք Տիրոջը։ Բայց այսօր ցավալի փաստ ենք տեսնում, որ մարդիկ տներում շատ անգամ նստած մենք ալարում ենք գանք։ Ես իմ օրինակով կարամ պատմեմ, նույնը ձեր հետ է եղել, վստահ եմ։ Երբ որ մեկ երկու անգամ պատարակի չենք գնում, հավատացնում եմ ձեզ, երրորդ չորրորդը շատ դժվար է գնալ, որովհետև միշտ պատճառ կա չգնալու։ Այս գործս կիսատ մնաց, երեխուն չեմ հասցնում, այն ինչ մեկը, այն ինչ հյուրը և այլն, բայց հավատացնում եմ ձեզ, սա մեր որոշելիքն է։ Մենք 100 պատճառ կբերենք աղոթքի չգնալու համար, բայց վստահ եմ 50 պատճառ չենք բերում աղոթքի գնալու համար։ Եվ սա մեր ընտրությունն է, սիրելի քույրեր եղբայրներ։ Մի օր մեկը եկավ, տարիներ չէր եկել աղոթքի, վայ, ես հավաքվում, մեկ էլի, ասի էստեղ էլ չէր լինի, եթե ամեն մեկս քո նման մտածեինք, գնայինք, 1000 տարի հետո գայինք, այս աղոթաժողովը կփակվեր։ Եղբայրությունը այս աթոռներն ու պատերը չեն, եղբայրությունը մենք ենք, այստեղ նստածներս ենք, և ամեն մեկս Քրիստոսի կենդանի քար ենք,
Եվ ամեն մեկիս ներկայությունը կարևոր է այս միաբանության, փառաբանության մեջ։ Եվ Աստված տեսնում է, ոնց եմ իմ տնից վեր կենում գալիս իր ներկայության մեջ, Աստված վարձքա տալիս ինձ, որ ես փափագում եմ գամ Տիրոջ ներկայության մեջ եւ աղոթեմ իմ քուր եղբայրների հետ։ Կենթանի հաղորդակցության մեջ Տիրոջ հոգին է բնակվում։ Աստված ասում է, երկու, երեք հոգի իմ անունով հավաքվեն, ես այնտեղ ներկա եմ։ Գործ կարակելոց երկրորդ գլուխ, 42-րդ տունը, հետևյալն է ասում. Եվ նրանք շարունակ առաքյալների ուսուցման, հաղորդության, մեկ այլտեղ գրված է միաբանության, միշտ միաբանվել են, ուսուցման, միաբանության, հաց բեկանելու ու աղոթքի մեջ էին։ Առաքելական ժամանակներից, եթե առաքյալները կարևորել են միշտ մեկտեղ հավաքվելը, 2022 թվականն է, Լևոն Ավակյանը որոշում է մեկտեղ հավաքվելը, այդքան էլ բանի պետք չի։ Ինչու՞։ Մենք պետք է ավելի ջանասիրաբար հավաքվենք, որովհետև առաքյալներից այդ ենք տեսնում եւ այդ պետք է սովորենք։ Երբ որ Աստված Մովսեսին կանչեց եւ ասեց, գնա Իսրայելին ասա, որ դուրս գան այդտեղից, Փարավոնին ասա, բաց թող իմ ժողովուրդը, որ պետք է գա ինձ պաշտի։ Սերի քուր երեխաներ, ինչի Աստված չի ասում, մեկա Իսրայել ջան, Գերության տեղը լավ էլ տարածք է ինձ տվել, ձեր տարածքում հավաքվեք, աղոթեք, մի դուրս եկեք այդտեղից։ Ինչու է Աստված կարևորում դուրս գալ եւ գալ հատուկ տեղ Տիրոջ ներկայությունը փնտրել։ Ինչու է կարևոր, որ լավ է, տան աղոթում ենք, դա մեր պարտականությունն է, պետք է տան աղոթենք, այո։ Բայց ինչու ենք մենք ալարում, միգուցե կամ չգիտեմ ինչ պատճառներով անընդհատ մենք կտրվում ենք այս միաբանությունից։ Ինչու։ Այսօր քույրերից մեկի հետ էի խոսում, ասաց, ես Ասատուր եղբորը տեսել եմ, Ասատուր եղբոր ժամանակվանից գալիս է, եւ ես էլ Համլետ եղբորից էի լսել, որ ասում է, ով 3 անգամ անհիմն աղոթքից բացակայում է, դադարում է եղբարակցության անդամը լինելուց։ Լսում եք ինչ եմ ասում, եղբարակցության անդամներ, ով որ անհիմն առանց պատճառի, այսինքն հավես չունեմ այսօր աղոթքի գնամ, չի գալիս, Աստու առաջ ենք մենք էսի ապրում, ասում է, ավտոմատ դուրս է մնում ինքը եղբարակցությունից։ Ինչքան կարևոր է, մարդիկ ինչքան են կարևոր է միաբանությունը։ Եվս մեկտեղ ուզում եմ ընթերցել Աստծո խոսքից, Եբրայեցիների թուղթ, 10-րդ գլուխ, 10-րդ գլուխ, 24-25-րդ տները։ Եվ ասում է, հոգ տարեք միմյանց, սիրո և բարի գործերի հորդորելով։ Մենք այստեղ, որ հավաքվում ենք, ի՞նչ է խոսում Խարոզիչ քույրը, եղբայրը, մենք իրար հետ ի՞նչ ենք անում, իրար հորդորում ենք, քուր ջան, նեղություն ունես, ապրես, ցավը տանեմ, արի աղոթք անենք, արի խնդիրը տանենք Աստծուն, եղբայր ջան, ես հարց ունես, արի տանենք Աստծուն, մենք այստեղից ի՞նչ ենք հորդորում իրար։ Եբրայեցիների թուղթ ասում է, և հոգ տանենք միմյանց, հոգ տանենք միմյանց, սիրո և բարի գործերի հորդորելով։ Եթե իրար չենք տեսնում, ո՞նց հորդորենք։ Եթե մենք փախնում ենք միաբանությունից, հեռանում ենք միաբանությունից, ո՞վ է միաբանության թշնամին, Սատանան։ Եվ ինքը չի ուզում, ինքը գիտի, որ մենք իրար կողք գանք, մեծ զորություններ է շարժվելու, բայց ինքը ամեն մեկիս, հիշեք Սերմացանի առակը, երրորդ սերմը որտեղ ընկավ, ասեց, ընկավ փշերի մեջ, ի՞նչ էին փշերը։ Ասում է, այս աշխարհի զբաղմունքը ինչ արեց, խեղտեց, չթողեց այդ սերմը աճի։ Արդյոք այսօր, սիրելի քույրեր, եղբայրներ ջան, ես էլ ձեր հետ միասին, աշխարհի մեջ ամեն մեկս հոգսեր ու խնդիրներ ունենք, այդ հոգս ու խնդիրը երբեք չի վերջանում, սիրելիներ։ Մեկը չմտածի, որ մինչև կյանքիս վերջ, այսքան ժամանակ եմ նեղվելու, հետո չնեղվեմ, չկա այդպես բան։ Մինչև մեր մեռնելներ, փորձությունները մեզ ուղեկցելու են։ Բայց այս փորձությունների մեջ Աստված մեզ լավ տեղ է կանչում, որ գանք մեր նեղություններով կիսվենք, գանք Տիրոջ առաջ զորանանք, բժշկվենք, նորոգվենք, նորից գնանք աշխարհի մեջ պատերազմելու։ Սա է, սիրելիներ, մենք պետք է բաց չթողնենք այս միաբանությունը։ Եվ ինչ է ասում, հորդորեք իրար։ Եվ ասում է, և զանց չառնենք մեկտեղ հավաքվելը, ինչպես սովոր են անել ոմանք։ Օհո, ուրեմն առաքյալների ժամանակ տեսնում ենք, որ այդ միաբանությունից անընդհատ չեկողներ, դուրս մնացողներ կային։ Ասում է, ինչպես սովորություն ունեն,
տեսեք, ես քիչ առաջ ասացի, մի բանը երկար չենք անում, վատ սովորություն է մտնում մեջներս, ալարում ենք, ծուլիկ անում ենք, հավես չունենք, վատ սովորություն է, իսկ քրիստոնեական կյանքս է ինչ է, վարժանք, աղոտքի մեջ պետք է վարժվենք, սուրբ կյանքը ապրելու մեջ վարժանքը, մենք ուզելու ենք սուրբ կյանքը ապրենք, ընկնելու ենք, չհիասթափվենք, ոտքի կանգնենք, Քրիստոսի զորությամբ լցվենք, նորից շարժվենք առաջ, ընկճվել, հուսալքվել չկա սիրելիներ։ Տեսնում ենք միաբանություն է եղել, և այդ միաբանության ժամանակ ասում է զգոշ եղեք, չմոռանաք մեկտեղ հավաքվել, ասում է ինչպես սովոր են անել ոմանք, այլ խրախուսեք միմյանց, և այդ արեք ավելի, որքան տեսնում եք տիրոջ օրվա մոտենալը։ Մեկ այլ թարգմանության մեջ ասում է, ինչքան տեսնում եք օրերը չար են, մեկտեղ հավաքվելը մի թողեք։ Տեսեք, մենք արդյոք այսօր ավետարանի ասածով ենք անում։ Իմ կյանքի մեջ նեղություն, դժվարություն, իմ երկիրը պատերազմի առաջ է կանգնած, ես այսօր որոշում եմ, գնամ աղոթքիմ, քուրի եղբայրների հետ աղոթեմ, թե չէ, ինչու սիրելիներ։ Նորից ու նորից կրկնում և հիշեցնում եմ, խոսքս ուղում եմ մեր եղբայրական անդամներին սիրելիներ, այն անդամներին, ովքեր ավետարանը ինձանից լավ գիտեն, այն անդամներին, ովքեր ինձանից շուտ են քրիստոնյա դարձել, այն անդամներին, ովքեր մտածում են, դա արդեն էլ բան չունեմ սովորելու, սա արդեն հպարտություն է։ Եթե ես գալիս եմ տիրոջ ներկայության մեջ, Տեր իմ սրտի հետ խոսում է, անհնար է Տերը չխոսա, ես չեմ կարում լսեմ, ուրեմն ես չեմ կարողանում հասկանամ, ուրեմն քննել է պետք կյանքս, ինչու էր իմ կյանքի մեջ առաջ լավ, որովհետև քիչ թե շատ ես գնում էի աղոթքի, նեղություններս կարողանում էի տիրոջ առաջ կիսվել, պատմել, իսկ այսօր նեղությունները շատանում են, մենք չենք հասկանում, որ կարիք ունենք տիրոջը վերադառնալու, կարիք ունենք հետ քայլելու, որտեղից ենք արասում ա, ըտեղից վերականգնվի ապաշխարի գնա առաջ։ Սա լուրջ մարտահրավեր է այսօր, սիրելի քույրեր, եղբայրներ մեր համար, և շատ կարևոր է, գիտեք, ո՞նց է մենք կարողանում ենք, եթե մեկը մեզ հարսանիք է կանչում, ինչ-որ տեղ է կանչում, դիսկաթեկա է կանչում և այլն, դրա ժամանակ ունենք, բայց ամիսը մեկ անգամ, մեկ ժամով ժամանակ չունեմ տիրոջ ներկայության մեջ գնալու։ Ո՞նց է այս իմ ծնողներին, սիրելի երիտասարդներ, օրերով կհամոզեմ այս ինչ տեղը գնալ, բայց չեմ կարողանում գամ տիրոջ ներկայության մեջ, պատճառներ եմ վերում։ Ամուսնացած զույգեր կային, երեխաներ ունեին, փոքր էին իրանք, և այդ ամուսինները միշտ իրար հետ պայմանավորվել էին, մի օր ասում էի, ո՞նց եք անում, ասում է, դե գնում ենք պատարակի, ամուսինն է երեխուն գրկում մի քիչ ման տալիս, հետո կինը, հետո գալիս էին աղոթքի, ամուսիններ գալիս, մի օր կիններ գալիս, ինչ էին անում, այդ զույգեր իրար հետ որոշել էին, կարևորում են, որ չէ, մենք պետք է գնանք աղոթքի, մենք պետք է տանենք մեր դժվարությունները տիրոջ առաջ։ Եվ քարոզից հետո այդ կինը կամ ամուսինը գնում էր տուն, իրար հետ զրուցում են այդ օրվա թեման, այդ օրվա քարոզը, ինչքան օրհնություն է։ Եթե մենք զույգերով ամուսնացած զույգերը մեկը մեկին օգնի, կամ ծնողները գալիս են, երեխաները չեն գալիս, ինչի՞, հետո ասում ենք, մեր երեխաներին չեն կարողանում օգնենք, դու չես կարողանում, բայց երեխուդ հրավիրի աղոթքի, Աստված կխոսա իր սրտի հետ, չենք հավատում, որ Աստված կխոսա։ Տեսեք, ինչքան բաներ ենք մենք բաց թողնում, բայց մի պարզ բանից է պետք սկսել, քայլ-քայլ վերականգնեմ Աստծո հետ իմ ընթացքը, եղբայրականը միշտ կոչ է արել փոքր խմբերով աղոթելը, և մինչև այսօր, եթե մեր մեջ մարդիկ կան, աղոթքի ընկեր չունեն, ում հետ պետք է միավորվեն և աղոթեն, կոչ ենք անում, որ աղոթեն։ Համլետ եղբայրը մի օր պատմեց եկեղեցու առաջնորդներից մեկին, կոմունիստների ժամանակ ԿԳԲ-ն կանչում և վրեն խոսում է, որ պետք է պատարակի ժամանակ վեր կենաս և այս բաները ասես, մարդկանց կոչ անես, չհավաքվեն, չաղոթեն։ Եվ այս սրբազանը հակառակ այդ ԿԳԲ-ի աշխատողների, հետաքրքիր ելնում ասում է, հայ եկեղեցու զավակը իրավունք ունի աղոթելու, այո իրավունք ունի, կարա հարևանին էլ կանչի, այո կարա կանչի, կարան միասին ավետարան կարդան, այո կարան կարդան, հասկացնում է ժողովրդին, որ կանչեք ձեր հարևաններին, եկեղեցիները փակում են, ԿԳԲ-ն հսկում է, ուզում են քանդեն, չթողնեն, բայց հասարակ ժողովուրդ,
ճարեք մեկին, ով որ Աստուն է հավատում, միաբանվեք, աղոթեք այս վիճակի համար, այս են սովորացրել մեր եկեղեցու հայրերը։ Այսօր մենք ինչ ենք շուտ մոռանում մեր հայրերի անցած ճամփան։ Որպես եղբարակցության անդամներ ինչ ենք մոռանում այդ երանի օրերը։ Չէ՞ որ կարանք նույն այդ օրերը ապրենք այսօր, ու ամեն մեկիցս է կախված։ Բայց մենք գնալով մարում ենք, թողնում ենք, իրարից անտեղյակ ենք դառնում։ Ոչ մեկս իրարից տեղյակ չենք, ով ինչ հոգսով է ապրում, ինչով է ապրում, ինչու, որովհետև չենք միաբանվում, չենք գալիս իրար կողք, չենք գալիս իրարից աղոթ խնդրելու, չենք գալիս իրար ձեռք բռնելու, իրար օգնելու, բայց տիրոջ խոսքը հակառակն է ասում, ասում է, որ հավաքվում եք, հորդորեք իրար սիրո ու բարի գործերի մեջ։ Սա է ճշմարտությունը, սիրելիներ։ Ինձանից սկսած թող Տերը ողորմություն անի, որ մենք հասկանանք, ընդունենք, որ այո, մեր քույրեր, եղբայրները, մեր հավատքի հայրերը մեր ժառանգություն են փոխանցել։ Եղբարակցությունն էլ այդ ժառանգություններից մեկն է։ Կներեք, ես Աստծո առաջ ուխտ եմ արել, իմ սրտին շատ ցավ է, թող վաղը մարդ էլ չլինի, ենթադրենք կարողա ես էլ չլինեմ, բայց մարդիկ լինեմ, որոնք գիտակցեն, պահեն այդ ուխտը Աստծո առաջ։ Ես ասում եմ, Տեր Աստված, ողորմություն արա, որ կարանամ պահեմ այդ ուխտը։ Այո, թող մեր մայր եկեղեցին ծաղկի, զորանա, ես կողքից կլինեմ հլու հնազանդ աղոթող զավակ։ Բայց այսօր մենք տեսնում ենք մեր եկեղեցու ծանր վիճակն էլ, և որպես եղբարակցություն մենք շարժում ենք եկեղեցու մեջ, մենք Սուրբ Հոգու ձայնը լսելով նեցուկ պիտի կանգնենք, ավետանի լույսը պետքա տարածենք, պետքա սուրբ կյանքը ապրելու քարոզիչները լինենք, այս կոչերը անենք մարդկանց ապրելով առաջինը։ Սա է, եկեք չմոռանանք մեր կոչումը, եկեք պատասխանատվությունից չփախչենք, սիրելի քույրեր, եղբայրներ, եկեք քով քովի գանք, իրար կող գանք, մեկս մեկի ձեռք բռնենք և Քրիստոսին թույլ տանք, որ մեր մեջ թագավորի և մեզ առաջնորդի այս դժվար օրերի մեջ։ Ուրեմն Տերը թող զորացնի ամենքիս, այսօր ճիշտ ասած ընտանեկան մի զրույց եղավ, ուզեցի այս բանը լինի, որովհետև իմ սրտին շատ ցավ է և իրոք շատ-շատ նեղվում եմ, որ տեսնում եմ մենք գնալով չենք գնահատում իրար ներկայություն։ Եվ վերջի բանն էլ, որ կուզեմ ավելացնեմ ու վերջացնեմ, սա է։ Միաբանության մեջ մարդիկ կան, որ մեկս մեկիս չենք սիրում, որը շատ ցավալի է, և Աստուն այս երևույթը դուր չի գալիս, և հետևաբար մենք չենք կար այս միաբանությունը, ասենք ճիշտ միաբանությունը, ավելի լավ է այս առումով մենք բան չանենք, քանզի թե կեղծավորի նման գանք, իրար ժպտանք ու իրար դեմ հարցեր ունենանք։ Աստված այս, որ ասում է միաբանվեք իրար հետ, ուզում է, որ անկեղծ սրտի միաբանություն լինի։ Տեր ուզում է, որ մենք իրար ներենք, որովհետև ներելուց հետո է Աստծո հոգին գալիս և գործում մեր մեջ։ Մենակ այս դեպքում, սիրելիներ, ի՞նչ է եղել, տարիներով խնդիրները չեն կարում իրար ներենք, տարիներով չեն կարում իրար զիջենք, ինչու, սիրելիներ, ինչու պետք է սենց լինի։ Չէ՞ որ ես ավետարան եմ կարդում, չէ՞ որ ես աղոթում եմ, չէ՞ որ ես ասում եմ Աստծո խոս գիտեմ, բայց ինչի այդ փոքր ճշմարտությունը դժվարությամբ են կարում ապրենք, ինչու։ Որովհետև չենք ուզում, հավատացնում եմ ձեզ, հավատացեք, եթե ձեզ մեկ ուզենա տանը պահի, բայց դու ուզենաս գաս աղոթքի, գալու ես, ես չգիտեմ ոնց, բայց գալու ես, եթե մարդ մի բան շատ ա ուզում, կարողանում անի։ Ու մենք համոզվել ենք, մեր ուզած բաներին մեր կյանքում միշտ հասնում ենք, այդ ոնց է, ոնց է, մենք հասնում ենք, հա ինչի չենք փափագում տիրոջ ներկայության մեջ էլ հասնել էստեղ, միաբանվել ու աղոթել, մեր որոշելիքնը, մեր կամքով ենք մենք այս բան ուզում, թե չուզում, մեր անելիքնը։ Դրա համար Տերը թող զորացնի մեզ, որ մենք իրոք փափագենք տիրոջ առաջ գալ և փափագենք մեկս մեկի կողք գալ, և անկեղծ տիրոջ ներկայությունը վայելել, օրհնվել, բժշկվել ու տիրոջ ողորմությանը արժանանալ։ Տերը թող զորացնի ամենքիս իր անվան ու փառքի համար, ամեն։